Գերագույն պատվի արժանացար բարեխոսելու բանն Աստծուն, աղոթքներն ընդունող խնդրանքները կատարող Արագահաս Սուրբ Սարգիս։ Այս տարի հունվարի 27-ին տոնում ենք Սուրբ Սարգսի, իր որդի Մարտիրոսի և 14 մարտիկների հիշատակության օրը։ Սարգիս զորավար ազգությամբ հայ չէր, սակայն քրիստոնեական հավատքի համար նահատակված քաջարի զինվոր էր։ Ռոմեական կայսրության մեջ գտնվում էր նաև մի զորավար, որը Ստրատելատ էր կոչվում, Սարգիս հանունով, և նա քրիստոնյա էր և հրավիրում էր քահանաներին, որպեսզի օրհնեին իր զորքը, և նա միշտ հաղթանակներով էր դուրս գալիս, և հայտնում են այդ մասին Ուլյանոս Սուրացողին, և իհարկե Սուրբ Սարգիս ստիպված պետք է հեռանար Կապադովկիայից, և նա դիմում էր Տիրանարքային, բայց քանի որ Հռոմեական կայսրության իշխանության տակ էր Հայաստանը, նա խորհուրդ է տալիս, որ ինքը անցնի Պարսկաստան, և այդպես Սուրբ Սարգիսը անցավ Պարսկաստան Շապուհի մոտ, և տարիներ ծառայելով այնտեղ դարձյալ կարծես վրեժ լուծելով Հուլյանոս Ուրացողից նա հաղթանակներ է տանում ընդդեմ Հռոմեական կայսրության, բայց հետո երբ Շապուհի իմանում է, որ քրիստոնյա է Սուրբ Սարգիսը, մենք գիտենք, որ նահատակում է իր որդուն, այսինքն Սուրբ Սարգսի որդուն Մարտիրոսին, և հենց իրեն Սուրբ Սարգսին։ Սուրբ Սարգիսը համարվում է երիտասարդների սիրո Արագահաս բարեխոսը։ Տոնը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի նախաձեռնությամբ փրկվել է երիտասարդների օրհնության օր։ Այնքան մեծ էր Սուրբ Սարգսի կերպարը, արմատավորված մեր ժողովրդի մեջ այդ ձիավոր, այդ հերոսը, որ հաճախ սիրահարների համար բարեխոս էր, որովհետև միջնադարյան պատումներում հաճախ պատմում է այդ մասին, թե ինչպես խնդրում է երիտասարդը, և Սուրբ Սարգիսը հասնում է օգնության, և իրենք մի խոսքով իր սիրեցյալի հետ կարողանում են զույգ կազմել։ Հայկական սիրոտոնն ավելի հիշարժան դարձնելու համար Արարատյան Հայրապետական թեմի նախաձեռնությամբ և մի շարք այլ կազմակերպությունների համագործակցությամբ նոր գաղափարներ են կյանքի կոչվում։ Սուրբ Սարգսի տոնը միշտ սիրված է եղել ժողովրդի կողմից, ուղղակի գիտենք, որ 20-րդ դարում խորհրդային իշխանությունների օրոք եկեղեցական բոլոր տոները, այդ թվում նաև Սուրբ Սարգիսը, անուշադրության մատնվեցին, և անկախության տարիներից հետո նորից կարիք կար վերականգնելու տոնը, և քանի որ Վեհապար Հայրապետը հայտարարել էր երիտասարդների օրհնության օր, այդ օրը երիտասարդները գալիս էին օրհնությունը ստանալու, բայց տոնը մի տեսակ մարմինչ էր ստանում, և 2000-ականների սկզբին Նավասար Ցրփազանի նախաձեռնությամբ, ջանքերով, թեմական մեծ ծրագրերով տոնը սկսեց մարմին ստանալ։ Այս տարի ազգային պատկերասրահ, Հայաստանի ազգային պատկերասրահը մի գործի ցուցադրություն է կազմակերպել ամսի 23-ից մինչև 30 մարտիկ ժամանակ ունեն հունվարին գնալու և տեսնելու Սուրբ Սարգսի մի հետաքրքիր սրբապատկեր, որը 17-րդ դարի վերջի, 18-րդ դարի գործը, մինչև 1930-ականները աշտարակի եկեղեցներից մեկում է եղել Սուրբ Սարգսի սրբապատկերը։ Արարատյան Հայրապետական թեմում իրականացվում են մի շարք միջոցառումներ ու նախաձեռնություններ նվիրված տոնին։ Մեր առաջին նախաձեռնությունը, որ իրականացրել ենք, տարբեր ոլորտների մարդիկ, ովքեր իրենց գործունեության տարբերվում են իրենց ոլորտում, խոսում են, թե ինչ է իրական սերը իրենց համար։ Սարգիս զորավարի տոնը Հայաստանում ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով, այլև ժողովրդական սովորույթներով։ Տոնին նախորդող գիշերը երիտասարդներն աղի բլիթ են ուտում, այն հույսով, որ երազում կտեսնեն իրենց փեսացուին կամ հարսնացուին։ Հայտնի փոխինձի կամ փոխինձի ավանդույթը, որ կա, թե ինչպես մեր տատիկները կամ ասենք դնում էին դրսում, որպեսի միշտ ձիավորը գա և իր հետքը եթե թողնի, ուրեմն այդ տանը այդ տարի անպայման երիտասարդները պիտի պսակվեն։ Հունվարի 27-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնից առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցի կբերվի Սարգիս զորավարի մասունքակիր աճը, Մատենադարանից ձեռագիր ավետարանը, կմատուցվի Սուրբ Եվան Մահ պատարագ, պատարագի ավարտին տեղի կունենա երիտասարդների օրհնության կարգ։ Տաթև Զաքարյան, Հովհանես Մկրտչյան, Armenpress։